Առաջին անհանգնակարքում, որպես տեղեկատվության, ազատության եւ խոսքի նաեւ արտահայտվելու ազատության սպառնացող նախաձեռնության ղեկինակ, բացահասական մրցանակը կշնորվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին։ Այս տարի օգոստոսի 2-ից ը իրենց կողմից բավականին գախնի եւ ոչ մասնակցային իրականացած համանախակող իրավական նոր կառկավորումներ մշակելու ընդունելու ինչպես նաեւ լրացուցական համայնք առողջ քննադատությունը չլսելու ճանსալու համար։ Ինչպես գիտեք, այս փոփոխությունները նախաձեռնվել են օգոստոսի 2-ից սկսած լրատվամիջոցների իրավունքները, </body> նշեմ նաև որ ազգային ժողովը ընդամենը մեկ անգամ է նախկինում հայտնվել self ծուցակում 2013 թվականին եւ դրանից հետո բավականին դրական տենդենց մենք նկատեցինք այս կառույցի գործունեության ընթացքում հուսով եմ որ այս ժանգոտ կողպեքը նույնպես կունենա որպես դրական փոփոխությունների սկիզբ, նոր շունչ, որպեսի կառուցը վերանայի իր կողմից գախնի եւ ոչ մասնակցային ձևով, ձեվաչափով ընդունած համանապակող կառխավորումների անդրաժշտությունը ընդհանրապես։ Հաջորդ անվանակարկում հետեւողականորեն տեղեկատուցան ազատության իրավունքը խախտող կառուցները, հաղթողները այս անվանակարկումը երկուսն են։ Առաջին ժանգոտ կողպեքը հետևողականորեն խախտելու համար դրամադրվում է պաշտպանության նախարարությանը։ Ինչպես եւ մեր կազմակերպության, եւ տարբեր հասարակական կազմակերպությունների եւ մասնավորապես նաեւ լրագրողական հանրության բազմաթիվ հարցումները, որոնք ուղղված են պաշտպանության նախարարությանը, մնացել են անպատասխան կամ ստացել են խիստ ընդհանրական, լղոզված, անհիմն իբր հատկապես ուշացած պատասխաններ։ Միաժամանակ այդ պատերազմյան ժամանակաշրջանում նախարարության կողմից տեղեկատվության ազատության իրականացումը ամենածածր գնահատականն է ստացել հենց լրագրողների շրջանում իրականացված մեր հարցումների արդյունքներով։ Ինչպես նշեցի, 70-ից ավելի լրագրողներ էին արձագանքել մեր հարցմանը, ԵՊՆ-ն միանշանակ առաջատարներ բոլոր բացհասական տեխնատյուններ։ Մենք ունենք 22-23 բացհասական տեխնատյուններ, իսկ մնան առաջատարներ այս ցանկում եւ ԵԱԿ-ան տարբերություն կար երկրորդ հորիզոնականը զբաղեցրած մյուս կառուցների հետ համեմատած։ Նշեմ, որ Պաշտպանության նախարարությունը Առաջին անգամ է հայտնվում մեր Ժանգոտ կողպեք մርթանակագիրների շարքում, թեև բազմից հայտնվել էր ինֆորմացիայի ազատության կենտրոնի սեփ ցուցակներում 5 տարի շարունակ 4-րդ, 11-րդ, 15 17 եւ 20 թվականին եւ ցավոք այս բոլոր ահազանգերը որ մենք հնչեցրել ենք այս կարուցին չեն բավարարվել, չեն հետևել եւ արդյունքը լինում է ፓստորեն Ժան-Գոտ Կողբեկ մrcանական Եվ հաջորդ այս կրկին նույն անվանակարգում մենք ունենք եւս մեկ հաղթող, հետեւողականորեն տեղեկատվություն ստանալու իրավունքը խախտելու համար այս անվանակարգում հաղթում է Երևանի քաղաքապետարանը եւ Ժանգոտ Կողպեկի է արժանանում երկու հիմքերով՝ մի կողմից, ինչպես նշեցինք, ֆիզիկայի գիտաբանի բնագիտների տեղեկատվություն ստանալու իրավունքը համառորեն եւ երկար ժամանակի ընթացքում այսպես հետևողականորեն խախտելու համար է դրամադրվում, ինչպես նաեւ նույնպեսի շճապտույտ եւ մտիականի հետ է առերեսվել ինֆորմացիայի ազատության կենտրոնը։ Եվ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ կառույցը հատկապես քաղաքաշինության ոլորտում թափանցիկության ոնի պաշտպանողական լուրջ բացեր ունի լուրջ թերություններ ունի եւ պետք է վերանայի քաղաքացի եւ քաղաքացական հասարակություն հետ իր աշխատանքը որպեսի քաղաքացինության ոլորտի փաստաթղթերը, տեղեկատվությունը, ժամանակին եւ լիարժեք հասանելի դառնան հասարակությանը։ Կոնկրետ ինֆորմացիայի ազատության կենտրոնի դեպքում երեք ամից շարունակ ես չի հաջողվում ստանալ լիարժեք տեղեկություններ մեր հարցումներին, անգամ մեր բողոքը վարչական բառից սկսելու եւ քննելու, թե ինչու է պայմանավորված այս համառ խախտումները մեթեղեկություն ստանալու իրավունքի ուղակի անտեսվելը։ Էնպես որ մենք ստիպած ենք լինում նաև <th>արմացնել մեր դատական բողոքարկման ռազմավարությունը եւ սկսել նաև դատական գործընթաց այս կարույցի դեմ, մենք նաև սովոր ենք այս կարույցի դեմ եւ նաև շատ այլ, ինչպես նաև նա կազգային ժողովի դեմ եւ շատ այլ պետական կարգուցների դեմ փորձել ենք այս մեխանիզմը օգտագործելով հասնել թափանցիկության եւ հաշվետվողականության նշեմ որ քաղաքապետառան ռոսկե բանալի մրցանակի է նաեւ արժանացել տարիներ առաջ 2007 թվականին ներդրված տեղեկատվություն դրամադրելու լավագույն էլեկտրոնային համակարգի համար ինչպես նաեւ արժանացել է 3 անգամ Ժան-Գոտ Կոխպեկի 2004 5 եւ 2013 թվականների ընթացքում